Ես կուտայիս սակալոք սասամարդլով անամերավիշուլի սատա զուրապջի աբերաշուլի սակմ է զգանա չենց գամուացխադեպ սասամարդլով մուկ է մոյիս մինա բրալդեպիս դա դացյուս պխարիս դասկունիթի սիտխով պրոցեսը սիտխիտ բրալդեպուլ է բի Դացյուս խարի գամամարդլ էլ գանաչ են սելու դեպա դացխադեպ շրոմ բրալ դեպամ ռիալ ուրիմ տկիցեպուլ է բեպի վերծ արմուատ գինա։ Պրոկուրատուրա Մերաբիշուն սատա չի աբերաշուս ամորջովլիս Մոսկիլոս տանխեպիս Միտույսեպասադ Կուտայիս սակալակուս ասամարդլով կամուացխադևս կանաչենց, բետոն Մերաբիշուլիս դա բետոն ինչի ավերաշուլիս մի մարդարս է ուրսիսխլիս համարդսակ մեզ է, ես գախլովտ սոցեպիս դա աջարիս էպիզոտան դակավ շիրևիտ, չու